ուշացությունն է։ Եվ ոստիկանները նեղվեցին դրանից։ Հաջող, սպասի։ Ոստիկանները նեղվեցին դրանից ու մեզ բռնի ուժով ընդդեմից համեցին։ Ոչ մի օրենդրական նորմ չեն կարող ցուցել, որ ես չեմ կարող ունենալ հավաքագրվեք, հանրապետական ուշացում։ Բայց քեն կապում ասում եք, բանաստեղծել ապան աշխատանքային ժամը վերջացել։ Ես մենք միշտորտեմ, ես ներս եմ դնում աշխատանքը։ Ո՞րտե խախտում տանածում, ընդ էլ ասում աշխատանքային ժամը վերջացել է։ Հնարավոր է, չեմ կարող։ Ախեն ասում ուղացա։ Դե բարոստան, խնդրում եմ շարունակեք խեղկատակ Մովսիսյանի հարցը։ Նա ծաղրում է քաղաքացուն, նա ես չեմ ծաղրում։ Ոչ մեկ չի ծաղրել ձեզ, մենք այս նյութը։ Նա Միմոսը, ես նրան պատասխան եմ տալու։ Ինչ եք դուք վիրավորում, չի կարելի այդպես դուք։ Բանոս իրան ձեր աչքի առաջ։ Ուրեմն իմ աչքի առաջ չի եղել, ես զբաղված եմ եղել կազմակերպչական այլաշխատանքով։ Էսքան կամերա նկարելա։ Էսքան ես կարող եմ այս ռազմավարության վրա կանգնած ինձ ասում է դուրա գալիք ես որ տղամարդիկ ձեռ են գցում ես ուրեմն անկեղծ եմ ասում ձեզ որպես գենդապետ ես չեմ լսել այդպես դուք չեք լսել բայց այսքան կամերաներ նկարել են դա բան հիմա ինչ որ չեք լսում ուրեմն չի եղել հարգելի՛ս ես բան ես չեմ ասում չի եղել ես ասում եմ հիմա իմոստային գենդապետ մի տվեք նրա քարապես հանեք ոստիկանական հակոստի մի քիչ մեջից հանեք նրան հավանդես չի կարելի նմած հիմա իմոստային հարգել տվեք չի կարելի դա անհամաչափ համարապակում եք քաղաքացին ազատ տեղաշար դուք տեսնում եք որ մենք լավ երրորդ օրն է տեսնում մենք դրսևորում ենք կարող եք ասել կարող եք հնարավոր հարաբերական կուսակցության առաջ ինչի չեմ կարող կանել ասեք բայց ձեզով ասում չի մենք կարող չենք դուք ինձ ամեցին ու դուք որտե՞ղ մուտքն եք փակել մուտքը մարդկան դե ի՞նչ կապում ոչ կապում դուք հավաքում ասի պյան պարս իրանի արգելի քաղաքացիները ամբողջ գիշեր կհաստատեն ազատության մասին հայաստանի հանրապետության օրենքի համաձայն քանի որ դուք հանդիսանում եք հավաքի կազմակերպիչներից մեկը նաև այնտեղ կա պարտականություն, հա, պարտականություն է հավաքի կազմակերպիչի մայրենությունների մուտքերի բանը։ Որ շենքշինության։ Դա էլ է շենքշինություն։ Դա պետք է ազատ կարող եք ցույց տալ օրենսդրական հղումը, որ ես իրավունք չունեմ դրստել։ Դու կարող ես ցույց տալ, որ կառավարության դիմաց չեմ կարող։ Ոչ բարով նախագահականի դիմաց չեմ կարող։ Ողջամիտ հերրանության վրա կարող եմ։ Հանրապետական կուսակցությունը ինչ կապ ունի։ Նախագահական նստավայրն եք ասում։ Հետո ինչ որ ես իշխանության ոչը տեղը, բացի դա կլինի հանրապետական կուսակցություն, կլինի ՀԴ-ն, կլինի չգիտեմ որ կուսակցություն է, կլինի ՀԱԿ-ի։ Եթե որ ներսից բաղ կլինի այդ ժամանակ դուք նստել եք։ Պարոսյան, դուք պոզիտիվ պարտականությունը կատարում եք, երբ որ ձեզ պետք է։ Երբ որ քաղաքացուն հայոյում են, երբ որ քաղաքացուն հայոյում են, գիշերվա դեպքում դուք ասում եք, թե դիմում գրեն որ զբաղենք։ Ինչի՞։ Ես հրավիրեցի դուք չեք արել։ Չէ, ինչի՞ պետք է ես գամ, ասեք։ Որեթե դա ոստիկանի աչքի առաջանում, ոստիկանը չի կարողանում դանի ես։ Դա ձեր քրական նորոչադիկ, ո՞տ է։ Պարոսյան, հենց տեսնեք որ չեք կարող, շատ եք ասում եք պատասխան։ Ուրեմն լսեք, հարգելի սանասերան, չեք լսում։ Դուք դիշակի չեք լսելու։ Կրկնում եք անթադրում։ Դա ապակրականացված է, հարգելի։ Դուք ընդունում եք դա, թե չէ, որնա չեք իրավորն ապակրական։ Իրավորակ հավյակը։ Սերական բնույթի վերաբերող։ Ես այո, Դավիթ Մովսիսյանին կանչեք, սերական բնույթի հավյակ եմ տալիս։ Կանչեք։ Դուք եք ձեզ պատասխանատու։ Բախիա ապակրական։ Մովսիսյանից ենք ընդունենք համապատասխան։ Դիմում ընդունենք, եւ ձեզ դերակեն պատասխանատվության։ Բերեք սերականը։ Գնելու չէ, գնա ինձ ասեք։ Քաշեք բերեք սերական բնույթի հավաքը։ Ինձ ասեք։ Ձեր դեմ կարոցը դա դալի բաթը պաշտուն եմ կոչում ու։ Դիմեք, ես ձեզ ասում եմ դիմեք։ Եթե լինել այդ արարքի մեջ, հարգելի դա, եթե լսեք, դե պարտավոր եք ձեզ ձեզ լսել։ Եթե արարքի մեջ լինել այդ կամ ցանկացած արարքի մեջ, կամ ձեր կյանքին հարօգությանը վտանգավորի որևէ ինչ որ հոտնձգություն ունի, հենց նոր քրեական օրենսգրքի համապատասխան որևէ մի հոդված առնչվեր, հենց նոր ուրեմն իմացեք առանց ձեզ որևէ մեկի ոստիկանությունը կան միջամտած բաշխողեցինք այդ հիմա ոստիկանությունն առնում։ Որպես Դավիթի գլխին դուք ճիշտ մտածեք, ես տեսել եմ ոստիկանին կանչել։ Այն ոստիկանի ժամանակ է, որ կաշտե որ խոսել են գլխին այդ երես քաշիլա վնասել։ Ինչ են դրացել։ Ձեր աշխատակիցը դուք երրորդ օրնա։ Այո, ես երրորդ օրը 27 տարի է հրաբարակվում եմ դուք հետ դել հայտարարություններ։ 27 տարի է հրաբարակվում եմ ձեր նման մարդիկ կողքին չեն ունեցել հայտարարությունները։ Ես եմ ասում, որ նա